Ան առաջին 50 դոկտոր Ադրինե Կարակաշյան մարզամշակութային սրահի ներս դե ունեցավ քաղարվեստական հայդակիր, որը ընդգրկեց հայկական երկ ասմունք եւ բար։ Նիկոլ Աղբալյանի, Մուշեղ Իշխանի, Հովանես Շիրազի, Սիլվա Գաբդիգյանի, Արամ Խաչադուրյանի, Գոմիդասի, Արաքևորթյանի եւ այլ մտավորականներու ու արվեստագետներու գործերուն գադարողությամբ Ջեմարանի աշակերտները բանձացուցին դարետարցը հայ Ջեմարանին։ Սրահի մուտքին ցուցադրվեցան 6-րդ դասարանի աշակերտներուն գողմե պատրաստված կրկույտ ներ յուրաքանչյուր աշակերտ իր հայեցողությամբ ներգայացուց իր 80-ամյա դպրոցը կրություններով ու պատկերներով երոդանիներ նաև զետեղված էին սրահին մեկ այլ անգույնը ուր արվեստագետ աշակերտներ քեղարվեստական հայդակրին ընթացքին գկծեին մասիսը հայ հեղափոխականը հայ ֆեդային հայ մշակույթի բոլոր մարզերը գկիրարգվեին այդտեղ քեղարվեստական բաժնի երկրորդ հանքրվանին իր մասնակցությունը բերավ մետնի նահանգապետի դեղագալ Մարլեն Հադդադ որ հուզված իր սրդի խոսքը փոխանցեց աշակերտներուն եւ շնորհավորեց Ջեմարանի 80-ամյակը։ Ջաշեն յետ կորվան երկրորդ կիսուն դոնագադարությունը շարունակվեցավ ամեն տարիքի հարմար խաղերով ու մրցանքներով։ Աշակերտներուն խանդավառություն ու երջանկությունը աննկարագրելի էր։ Անոնք անգամ եւս հաստատեցին, որ հայրենիք են հերու, հայաբահբանման մտահոգությամբ հիմնված եւ 80 տարիներ փոլորած այս օջախը դագավին չէ ձերացած, այլ ավելի թարմացած է եւ նոր շունչ ստացած Կայլ բահելով արտիագանացման բոլոր երևույթներուն հետ, բայց միշտ հիմնվելով էականին, հայկականին վրա։ Ջեմարանի մշակութային օրվան իրակորձման մեջ իր ներդրումը ունեցավ Ջեմարանի ամբողջ ընտանիքը, դնորենությունը, ուսուցչագազմը, անձնագազմը, շրջանավարտներ եւ աշակերտներ։